Պարոն կապիտան, ջարդել եք այս բանը։ Չեմ ջարդել։ Ո՞նց չեք ջարդել։ Ո՞վ է ջարդել։ Էն օրն է պաստառները չէիք տարել, չէ՞։ Ո՞վ է ջարդել, պարոն կապիտան, ջարդված է այս բանը։ Ոչ մեկ չի ջարդել։ Դա որպեսզի դրվի այնտեղ։ Բա լավ, ո՞վ է ջարդել, ես իմ տեսածին հավատամ, թե ձեզ։ Ո՞վ է ջարդել, ես չեմ տեսածների վրա եմ դնելու։ Պարոն մայոր, ո՞րն է օրինական հիմքը, որ չթողեն։ Պարոն ոստիկան, դուք ֆիքսել եք ոնց է ջարդվել այս բանը։ Հա։ Կներկայանաք։ Կներկայանաք, թե չէ։ Դուք էլ եք ծառայողական քննություն ուզում, պարոն ոստիկան։ Հա։ Կարվել է։ Ոնց է քաշում։ Հաղորդագրություն հանցագործության մասին, Այդ մասին, պարոն կապիտան։ Շատ լավ լսում եք, բայց դիմում եք ապօրինի Չենք գործողությունների։ դնում ստեղ։ Ստեղ չենք դնում։ Քանդվավ է, սպասի։ Դա սարքի նոր բերել իրան։ Երբ որ մեր օրինական պահանջը, պարոն կապիտան, չի բավարարում, մենք ինձ թվում է համ բարոյական, համ իրավական հիմք ունենք անհնազանդություն։ Չենք դնում, հա։ Ձեռներս ջարդվում Հա, է։ չենք Մատերս մնացել է արանքը, ձեռներս ջարդվում է։ Հա, չենք տեղադրում։ Մատերս մնացել է արանքը, բաստով։ Դե ուրեմն մի դիր, չես դնում։ Չես դնում։ Իրավական հիմքերը երբ որ կասեք, չեմ։ Դե ասում եմ, չես։ Չեք ասում։ Ասում եմ, որ խանգարում է, Անանման խանգարում է, ջրի ճնշում։ Ջրի ճնշումն է։ Բայց սա չի խանգարում ընդհանրապես, պարոն կապիտան։ Եվ ոնց։ Հիմա դնեք, տեսեք։ Հենց արձանագրեցիք, որ խանգարում է։ Ոնց հոտերի վրա։ Պարոն, Դուք եք խանգարում, պարոն Մարեր, ու աշխատեք իմ խոսակցության մեջ չմտնեք ընդհանրապես։ Խոչընդոտում եք, ուրեմն Դուք դիմում եք սադրանքի։ Դուք եք Մի քաշքշարա։ Քաշ ես հանգարում։ Լսել Արա, մատերը իջացրու, ձեռքերը իջացրու, ոստիկանի հետ։ Մատդ մի ցածու է։ Հանգստացի, է լավ։ Ես ձեզ բան ասի։ Այն մեջ չընկնեք, վերադաս կա ձեզ։ Բարի եղեք, լռեք։ Պարոն կապիտան, հիմա դնում ենք։ Հիմա դնում ենք։ Չենք դնում։ Դուք հիմնավորում եք, որ խոչընդոտում ենք այլոց։ Լսում եք, պարոն կապիտան։ Պարոն կապիտան, բաստով է։ Չենք դնում։ Այս պահի նկարի, հա, մենք։ Պարոն կապիտան, որ պահին ֆիքսեցիք, արձանագրեցիք, որ մենք խոչընդոտեցինք որևէ մեկի տեղաշարժի իրավունքը, հանում ենք։ Դրված էր, երևում էր, որ ազատ Երևանը Հենց հիմա իրավական ուրիշ ձև ենք դնում։ Ոչ, վերևում չենք դնում։ Ինձ էլ ասենք թվում է, որ այստեղ Վերևը, վերևը բան, հա, այդ այս ամեն ինչը։ իրավական կատեգորիա է, թե ինչ է։ Խոչընդոտելը իրավական է։ Որ պահին ֆիքսեցիք, արձանագրեցիք, չէ, իրավունք չունենք խանգարում։ Որ պահին այդ խոչընդոտը ֆիքսեցիք, հանում ենք։ Խոչընդոտը ֆիքսեցիք, հանում ենք, չենք դնում։ Մենք տեսնում Պարոն ենք, որ կապիտան, խոչընդոտում եթե թվալով, հա, ինձ թվում է, որ այդ ջրի ճնշումը 10 օր շարունակ թվալով չեմ չեն ասում, ես անում ասում եմ, ինչ համապատասխան որ տեսա, որ գործողություններ, որ մենք հելնենք գնանք։ Եթե իրենք մտածում են, որ մենք իրանց ենք, էդի է տենց Ոչ մեկի։ Այդպես տեղ ենք դնում։ Ոչ մեկի չի։ Չէ, այստեղ վերևի մասում չենք դնում։ Երբ որ դուք ձեր պարտականությունը կկատարեք եւ թույլ չեք տա խոչընդոտել անցորդների Չենք եթում, հա։ իրավունքը կապել։ Դե ասի եմ ինքը։ Այն ժամանակ Ես էլ նկարում եմ։ Ես էլ նկարում եմ, պարոն ոստիկան։ Հենց դա կարելի է։ Դու հարցնում ես, որ նկարում ես։ Թափանցիկ, հա։ Ո՞ւմ ձեզ պետք է հարցնեմ, պարոն ոստիկան։ Ինչու՞։ Արհեստական ուզում եք մեր Ես հարցնում եմ, կարելի է նկարել, թե չէ։ Ձեզ, պարոն ոստիկան։ Հարցնեմ, կարելի է նկարել։ Կարելի է նկարել, պարոն ոստիկան։ Արա չի, քաղաքացի է, պարոն ոստիկան։ Արան երևի դուք եք։ Իսկ ես քաղաքացի եմ, պարոն ոստիկան։ Քաղաքացի չէ։ Հարգելի քաղաքացի, մի վիրավորեք, առաջ նայել։ Բա ասում է արա։ Իր համար արա եմ, պարոն կապիտան։ Որևէ խոչընդոտ չկա։ Որ պահին տեսա, որ մեկի Ինձ տեղաշարժը մոտ այնպես խոչընդոտում է, տպավորություն ա, որ դա ապօրինի որոշում է։ Դա Ինձ մոտ ապօրինի հրաման է, տպավորություն ա։ դուք ապօրինի հրաման եք Ինձ կատարում, մոտ այնպես որովհետև տպավորություն ա, որ դուք արհեստական փորձում եք լարվածություն լինի մեր եւ ձեր միջեւ։ Որ պահին ընկավ, որ Դե լավ, էլի, հիմա չենք գնում, փորձ ենք ընկնել։ Չէ, ես գիտեմ որ չի։ Այստեղ քամուն դրած է, չէ։ Նկարել։ Ով իրավունք ունի մարդու թռչի, մարդու վրա։ Ուղղակի առանց հիմնավորման։ Այդ խոչընդոտում չի, այդ հանրային տարածք։ Չէ, չէ, էսի вообще խոչընդոտ։ Ձեռքերը։ Ձեռքերը։ Քեզ հրում։ Դուք որ քաղաքացուն հրում։ Քեք հրում։ Կարող եք զգուշացրեք խանգարում։ Զգուշացրեք, մի հրեք։ Զգուշացրեք, մի հրեք։ Նկարում եք։ Չէ, չեմ նկատել։ Ես քո վրա ձեռ չեմ բարձրացնում։ Բա որովհետև Դե ուրեմն հանգիստ խոսա։ Մի գորա, Դեմս է կայնում կամերա։ Դեմը չեմ կանգնել, չեմ նկատել։ Ուրեմն չեմ նկատել։ Չեմ երկուսին Հանգստացեք մի րոպե։ Երկու կողմից դե ուրեմն քեզ կոռեկտ մարդը նկարում է։ Մի րոպե սպասի։ Նկատածներ հաստատ Ինչ խնդիր կա։ Չնկատեցիր։ Ոչ։ Այս մի տոնը հանգիստ է։ Հանգիստ է։ Խնդիր կա, լասը։ 6 օրվա մեջ նոր եկա։ Չեն նկատել, միամիտ եկավ, ստեկապավ, սես բրդում։ Ինչ։ Որովհետև կադրի դեմը փակում։ Կարող է հիմնատու փակած լինեմ, բայց հիմա չնկատեցի։ Հենա որ իմ Հարգելի քաղաքացիներ, Մի րոպե էլի։ հարգելի քաղաքացիներ, Ասի մի րոպե։ Արտահայտությունները զգուշ արտահայտվի, հա։ Ես հա։ Ով որ կփորձի հանգած մեր վերով քֆուր կապելու պրյամո չի Ես էլ հաստատ նրան։ Արա դու ես Ինչ քֆուր կապելուց քֆուր, պրովոկացիաներ եք անում։ Ինչ քֆուր։ Ո՞վ է ինչ քֆուր։ Դու ես Դե եթե մեկը քֆուր կանի, թող ոստիկանությունը բարի լինի, այդ մարդուն համապատասխան ինչ պետք է անի։ Նման բան լսել եմ։ Ես հարցնում եմ, տեղյակ չեմ, ու հայտարարում եմ։ Լսել եմ Ինչ եմ ասում? Ինչ եմ ասում? Հայհոյանք չի տրվի, ասես ով որ դիտմա փագել լիքը բան ունեմ ասում։ Հա, այդ լիքը լիքը բան ունեմ։ Ես էլ ասում եմ ով որ մեր հետ բան կկապի, Ստեր մի րոպե։ Ով որ ես ուզի, ով որ դիտման կփակի։ Ուրիշ բան է, հայհոյանք ուրիշ է։ Չբռնես էլ էդի։ Աշխատող չես որդու որքանում։ Մի րոպե, մի րոպե։ Պլակատը տոշտի պահեք։ Լավ, լավ, հանգիստ, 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 հանգիստ։ Ոստիկան, դու ես սալաբուլա ես երևում։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Չենք տեղադրում, չենք ասելու։ Գնում ենք խոտի վրա, մի ջրեք։ Հարց չկա, այստեղ դնում, ձեր ասած տեղը։ Բայց եթե մի կաթիլ, եթե լինի ազատ քաղաքացիներ, Պարոն կապիտան, ուրեմն այդ ժամանակ ուրեմն լսեմ։ Մի հատ բան եմ ասում, մի հատ հա, բան եմ ասում, հանգիստ կլսենք իրար, մի հատ բան եմ ասում, հարց չկա, իջեցնում եմ ներքև եմ դնում, բայց եթե մի հատ ջրի կաթիլ, այ ես սյունից ներքև եմ, Ասացինք։ այ ես սյունից ներքև եմ, ու դուք անգործություն ցուցաբերեցիք, չպաշտպանելով քաղաքացու ազատ տեղաշարժման իրավունքը, այն ժամանակ արդեն ուրիշ Ես խնդրում եմ այդ ձեր Դուք հաշվեք շեշտերը մի արեք։ Շեշտերը անում է պարոն Ուրեմն նման կապիտան, բան որովհետև ամսի 26-ից առանց Ես խնդրելու, հասկանում եմ, ես ամսի 26-ից մեկ այդ հարցը Մի միջազգային մասշտաբի հարց չի, հա? 10 օրում այսպես շենքեր են սարքում, Գոռ, Առաքելյան Գոռ։ Հարգելի Առաքելյան Գոռ։ Այո։ Այս խոտը որ չջրեն, կչորանա։ Պարոն կապիտան, խոտը մայթի հետ ինչ Հա, կապ բայց ունի։ որ մայթից անցնում է ճանապարհն է, մայթ է դուրս։ Հասկացեք, Ջուրը, ես ջուրը մի տեղից պիտի գնա։ Ջուրը մի տեղից պետք է գնա։ Դուրս գա մի տեղից ջուրը։ Խնդիր չկա։ Բա ինչի մասին է Հոսող խոսքը։ ջրի մասին չի խոսքը, շթի մասին է։ Բա շիթը ինքը ասեց, մի րոպե ասեմ, եթե շիթ չտա, ինքը ոնց Պարոն առողջությամբ կապիտան, խոտը ուրեմն ես ջրելու։ լանդշաֆտի ոլորտում աշխատած մարդ եմ։ Եկեք գոնե ինձ մի բացատրեք էսի ոնց Եթե է։ շթով չլինի, ոնց է ջրվելու այս տարածքը։ Շթով թող ջրվի, բայց գոյություն ունի ճնշում, գոյություն ունի շառավիղ։ Երբ որ այդ շիթը ստեղից գցում է այն մեքենայի մոտ, կարաք ասեք գազոնի օգուտը։ Դու մտածում ես ձեզ են որտեղ որ Այ։ ստացել, հա։ Եկեք գնանք այն հատվածում։ Եթե դուք մտածում եք, որ մենք դիտավորություն ունենք, ուրեմն ես եք արամ։ Բա ես ասում եմ, դու Տեղաշարժման իրավունք եք չեք սահմանափակում։ Դուք ազատ տեղաշարժման իրավունք եք ասում, անցորդի ազատ տեղաշարժման իրավունքը խոչընդոտվում է։ Ոնց չի եղել, մարդը անցնում է, թրջվում է, դիտման ո՞րն է, գնում է փողոցով անցնում, որ այդ ջրի մեջ չընկնի։ Կասեք չի եղել է տենց բան, վիդեոները որ բերեմ ցույց տամ։ Չի եղել, պարոն։ Հա, ասած ինադուտերը հիմնավորել է։ Ոնց ինադուտերը։ Դիտավորել Ես չեմ ասում դիտավորյալ ինձ խոչընդոտում են։ Ես ասում եմ դիտավորյալ խոչընդոտում են անցորդի տեղաշարժը։ Ես էլ դիտավորյալ չեմ անում, իմ բողոքի ակցիան եմ անցկացնում։ Ինչքան որ ես եմ խոչընդոտում, պարոն, ներողություն, ինչքան որ շենքը շինություն է, տեղ չի գնում ստեղից, այս տեղն էլ հատկացված չի, մենք եկեք համար համար մեկը Կարող է վտանգ սպառնաս։ Կարող է, կարող է ես պարտավոր եմ եկե կարող է դուք հանրությանը վտանգ եք սպառնում, կարող է ձեր ջեբը փչովի ատոմային ռումբ գա, ես ի՞նչ, կարող է։ Որտեւ ես Ես վստահ չեմ, կարող է։ պարտականություններն եմ Ես էլ քաղաքացիական պարտավորություն Ձեր քաղաքացիական պարտքը Դա չի ենթադրում, որ դուք իրավունք ունեք արտահայտվելու, որ կարող է ես վտանգ եմ վարչական։ Դուք պետքա չխանգարեք Վարչական շենքերի շինությունների շահագործմանը եւ աշխատանքների։ Շենքը Ձեր այս կողմերում չի գնալու։ Ձեր գործողությունում դուք խանգարում Շենքի եք։ այս հատվածը չի շարժվում։ Ձեր ել եմ կրկնում, դուք տես մի ենթադրեք, ձեր գործողություններով դուք խոչընդոտում եք սահմանված կարգի շահագործմանը։ Շենքի այս հատվածը ինչով է շահագործվում։ Իսկ եթե դուք աշխատանքներին Պարոն Մարան, հիման բաներ եք Ես հիմ ինչի ոնց եղավ։ Ես էլ լիարժեք հիմնավորված Դուք ասում եմ օրենքը բոլոր եք ասում, օրենքներով։ որը էսի կապ չունի։ Կապ ունի։ Շենքը ինչին է Այսինքն քեզ ինչ որ պետք է, դու ասում ես էսի կապ է, էսի պետք չի, կապ չի։ Ես էլ քեզի հարց եմ տալիս շենքին աշխատանքի Քո գործողությունները օրինակ նստում ես տեղ, խանգարում ես ներսի Ի որ աշխատանքը։ նստում եմ ներսի աշխատանքը խանգարվում, հա։ Այո։ Ուրեմն թող գնա հոգեբուժի։ Ոչ։ Եթե մարդու ներկայությունից իր Չէ, աշխատանքը խանգարում ես աշխատանքի հետ, Ես զեն չեմ հազար հարց ես։ Չէ, խանգարում ես։ Շենքի շինությունը շահագործման ոչ նպատակային ես դու ստեղ։ Ոնց է ոչ նպատակային։ Հենց այդպես։ Շատ էլ նպատակային։ Ոչ նպատակային, քո նպատակը կարգախոսը շատ լավ է։ Նպատակը ապօրինի որոշումներ կայացրեց պաշտոնյաների պաշտոնանկություն։ Ուրեմն քո անձնական խնդիրն է, Դա գնա այնտեղ։ անձնական խնդիր չի, դա հանրային Ոչ, հանրայինը չի արդեն։ Հանրային խնդիր։ Հանրային խնդիրը 150-ից 100 է, Ոչ, առավ։ դա Դուք հիմա, սոցիալական խնդիր դուք հիմա ձեր նեղ, դուք ձեր հիմա նեղ Հնարավոր չի։ Ես եմ։ Հա, դուք եք եղել, պարոն Առաքելյանն ա եղել փոխգնդապետ, պարոն Խաչատրյան, հիմա դնում ենք այնտեղ օրենքի շրջանակում։ Այստեղ խանգարում է, քաղաքացիներին խանգարում է։ Դնում ենք, կամերաների առաջ ֆիքսում ենք, որ պահին խանգարեց, որ ասիկ հիմնավորեցիք, որ այստեղ դնելուց Ջուրը տալը իմ ֆունկցիան չի, Քանի հոգի բայց եկան, հասարակական քաղաքացիները եկան, Հա, որովհետև այստեղ հավաքված է, Դե դրա համար եթե Դու դիմի, դու դիմի, Հա, դուք ստեղ չեք գալի, փակում։ չենք փակում, ոչ էլ դուք եք փակում, չի խոչընդոտում։ Դե չստացվեց, որ դուք եք խոչընդոտում։ Բոլոր լրատվամիջոցները Եթե բոլորով թողենք ու ստեղից իջնենք, Բոլորը բան չի խոչընդոտում։ Խոտի վրա ալի, Եթե ստեղ տեղադրում եք, մայթի վրա է, մայթի խոտի վրա է։ Դա նպատակային Ասեմ, խոտի մայթի վրա էլ է ու այս ամբողջ Ու հիմա այս սարիկները պլակատը թրջում իջած է ստեղ։ Չեմ իջացնում։ Ես պլակատով կանգնած եմ ստեղ, որի իրավունքը ունեմ։ իրավունքը չունես, Ես չարաշահում ես եւ այլաբանում ես օրենքը։ Դուք սուբյեկտիվ մեկնաբանություն եք տալիս տվյալ օրենքում։ Դե ուրեմն ճիշտ, գործեք հստակ համապատասխան ընթացակարգով։ Ես կարամ հանգիր հստակ թվարկեմ օրենքը վարչական, որը դուք խախտել եք։ Ես իրավաբան չեմ, էկրան Չէ, ես իրավաբան չեմ, ուրեմն ես ես ասեմ, որպես իրավական չգիտեք։ Ես իրավունք Ոչ իրավունքները գիտեք, ոչ Ես պարտականությունները իրավունք ունեմ ստեղ կանգնելու ու կանգնում։ Դուք բողոքի ակցիա եք անում, որը նաև խոչընդոտում է շենքի Ես իրական իրավունք ունեմ այստեղ կանգնելու ու կանգնում։ Շենքի շահագործմանը չխանգարես։ Ես իրավունք ունեմ։ Արա, ինչքան ես քեզ մարդկայինով ասում եմ կանգնի, բայց քո գործողությունը կպավ պատին, էդի շենքի շահագործման խախտում ա։ Շենքի շահագործման խախտում ա։ Այո, շենքի հանրային կարծիքի խախտմանը, որ վեր հանրային տարածքներ, այս որ կանգնում են, եւս էլ իջացնում են հանրային տարածքը։ Դե նկարեք, որ աշխատանք։ Ասում եմ, 170 հոդվածով իրանց կարող եմ բերել, առանձին հեսա բաներ եմ։ Հանրային տարածքների շահագործման կանոնները խախտել են, որը առաջացնում է նվազագույն աշխատավարձի 20-ից 60 պատիկը։ Խնդրեմ, կանաք օգնեցեք։ Դռնստոց վրա, փողոցներ, մայթեր, հասարակական պուրակներ, զբոսայգիներ, մարզադաշտեր, հասարակական այլ վայրեր օգտագործելը կամ օրենքի հիմնասահմանած վարչական խախտումները առաջացնում են վարչական ոչ մի բան չի ասված, որ սա մի րոպե, մի րոպե, սա պատ է, սա հանրային կառույց տարածք է, դու սա շահագործում ես, մի խազ խոչընդոտում խանգարում ես եւ սրան եւ պետական մի րոպե եւ հասարակական աշխատանքները եւ գործունեությունը խոչընդոտում ես։ Եթե գնենք տեղաշարժը սահմանափակում 43 այստեղ ճշտելու բան չկա։ Նաեւ մի րոպե, նաեւ պետական մարմինները պետական գործունեության այդ մարդիկ ուղղակի չեն որ դուք այդ պլակատը դրած եք, դե չէ, ես ցույց տվեք խոսքս ավարտեմ։ Երբ որ սա դրած է, դուք որ տեղով անցաք, ես քանի որ 10 տեղ նստած եմ, ես հավատացնում եմ, որ քաղաքապետարանում ունեց աշխատող չկա, որ դուք անցնեք, ինքը չանցնի։ Այսինքն ես առանց խոչընդոտի, առանց խոչընդոտի, առանց խոչընդոտի դուք անցաք, ես շատ զգուշորեն անցա։ Չէ, դուք շատ զգուշորեն չանցաք, դուք նաև այսպես բաներ եք։ Շատ զգուշորեն անցա եւ կլինեք Դրա համար մենք այս 10 օրը շարժվում ենք գլուխը վնասի, այդ ժամանակ պատասխան։ Երբ որ գլուխը կվնասվի, ես վաղ կամ ինչ-որ մի խնդիր կար առաջանա։ Հաստատ չեք տանը, որտեղ դուք այդքան զգացմունք ու գիտակցություն չունեք։ Ես շատ ունեմ։ Որտեղ են գլխից էլ ասում են մի արեք, որտեղ դուք խախտում եք բազմաթիվ կանոններ։ Ես հիմնավոր հիմնավոր ասում եմ։ Հիմնավոր չի դա։ Ես հիմնավոր 5 հատ կառույցի շահագործման հետ կամ աշխատանք պետական աշխատանքը խոչընդոտել։ Ես 5 հատ օրենսգրքից հիմա արդեն խոչընդոտում եք։ Խոչընդոտում եք։ Տեղաշարժը քանես երկու տղեն։ Մի հատ նայեք քանի ոստիկան է ստեղ կանգնած։ Ու նայեք քանի հոգի է մերոնցից կանգնած։ Հարաբերությունները դա լրիվ ուրիշ հարթություն է։ Սա լրիվ ուրիշ հարթություն է։ Հելիք այս է պրծնելու է։ Այս միշտ հավայ միացրել։ Ոստիկանը ոնց արա է։ Ես առաջ ասացի քաղաքացի։ Մենք զրուցենք։ Խոսակցականով մի ամիս Խոսակցականով պետք չի ստացվի։ Ես քեզ առաջ ասացի, բայց։ Բայց ինչ ասեցիք։ Մի վարք Հիմա սաստեղ ենք գնում ու փորձում ենք անցնենք։ Երկուսով իրար կողքով։ Որևէ կերպ, որևէ կերպ, որևէ կերպ խանգարելու ենք միմյանց։ Եկեք փորձենք։ Եկեք, եկեք։ Երկու հոգի անցնում, ուշադիր եղեք։ Ուզում չուզում, ես խոչընդոտեցինք իրեն, պարոն Կավուչ։ Չէ, բայց ոչ որոշակի կերպ խոչընդոտեցինք։ Պարոն կապիտան, դուք մենակ կանցնեք, մի հատ էլ բերեք փորձենք։ Հիմա դուք անցեք, հետո ես կանցնեմ։ Որևէ կերպ չենք խոչընդոտում, հասկանում եք։ Այս եկա պլակատը վրեն ոտը բերելու։ Պարոն կապիտան, նոր այդքան խոսեցինք, ճիշտ է։ Նայեք, ես նորից եմ կրկնում։ Դուք եք խոչընդոտում այս բանը, չէ՞։ Եթե հիմա Գորջան, Իմաստը։ Նախօրոք զգուշացնում եմ, ջրի շիթեր են գալու, այդ կտենանք ինչ անում։ Դες հիմա կարող ասեք, դուք ջարդիկ ես։ Ի տարբերություն ձեզ, ի տարբերություն ձեզ, ես սուբյեկտիվ մեկնաբանություններով չեմ առաջնորդվում եւ դա դոգմա չեմ ասում։ Տեսեք, պաստառը վրա է։ Իրանք ասում են, որ դա վարչական իրավախախտում է։ Մեզ տանում են, դատարանը որոշում է իրավախախտում է, թե չէ։ Հա։ Քանի որ վստահ չեք, որ դատարանը կշահի, չէ՞։ Իձայ մեջ չա ովքեր են քաշել։ Այո։ Ընդամենը թույլ չեք տալի, դա օրենքի բան կա։ Օրենքի պահանջով դուք պետք է ներկայացնեք։ Բան է կա, հեսա հենց հիմա ես կզանգեմ գարշին կասեմ, հաղորդում կգրի անցած բան, ապոր վիդեո չի։